Մարտիրոս Սարյանի արձանի մոտ հավաքված ընդդիմության ներկայացուցիչները ծափող ջույններով և վանկարկումներով դիմավորեցին 2008 թվականի իրադարձությունների հետևանքով 5 տարվա ազատազրկման դատապարտված և 2 օր առաջ բանտից վաղաժամկետ ազատ արձակված Մուշեղ Սաղաթելյանին։ Սա այսօր անցկացված 4-րդ ակցիան էր։ Կեսօրից հետո նախ հանրապետության հրապարակում էին հավաքվել մի քանի տասնյակ լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Նրանք պարզել էին հայկական ժամանակօրաթերթի գլխավոր խմբագիր մարտի 1-ի առնչությամբ ազատազրկված Նիկոլ Փաշինյանի լուսանկարը և պահանջում էին ազատ արձակել նրան։ Լրատվամիջոցների ղեկավարներից ներկա էր հրապարակ թերթի խմբագիր Արմինե Օհանյանը։ 2 պահանջ ենք ներկայացրել, 1-ը անհապաղ և ամենօրյա կյանքի անվտանգության ապահովումն է, մյուսը արագ հնարավորինս արագ քննարկել ազատ արձակման հարցը։ Նիկոլես երկրի ճշնամին չի, որ հիմա բանտում է։ Ստեղ ավելի շատ պաշտոնյաներ կան, որոնք երկրի համար ավելի վտանգավոր են, քան ենթադրում են Նիկոլին։ Եվ խմբագիրը պետք է իր աշխատասենյակում նստի, ոչ թե բանտում։ Նիկոլը ամանորին պետք է լինի իր տան իր երեխաների հետ անցկացնի և մնացած կաղբան տարկյալները, որոնք այսօր բանտում են գտնվում, ես կարծում եմ իշխանությունները գնալու են այս քայլին, որտեվ այլ ընտրանք չունի, դու չի կարելի այսքան լարված պահել հասարակությանը։ Երբ որ բոլոր լրագրողները համախմբում են, դա իշխանությունների համար ինչ-որ ահազանգ պետք է լինի։ Լրագրողների կազմակերպած ակցիայից հետո գլխավոր դատախազության շենքի մոտ, ինչպես 2008 թվականի ապրիլից մեկնարկած բողոքի ակցիաներն են եղել, այսօր էլ տասնյակ քաղաքացիներ պահանջում էին ազատ արձակել ընդդիմության բան տարկված բոլոր ներկայացուցիչներին։ Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ ժողովրդավարական հայրենիք ուսակցության նախագահ Պետրոս Մակեյանը վստահ է, որ իշխանությունը այլ ընտրանք չունի։ Իշխանությունը այլ ընտրանք չունի, բաց է թողելու մեր ընկերներին, բայց խնդիրը հետևյալն է, որ հնարավորինս շուտ մեր ընկերները դուրս գան ազատության մեջ։ Հայոց համազգային շարժում կուսակցության նախագահ Արամ Մանուկյանը տեղեկացրեց, որ առաջիկայում ընդդիմության ակցիաները առավել հաճախակի են լինելու։ Բոլոր այն մարզերում, որտեղ քաղբան տարկյալներում ենք։ Մենք խոստացել ենք, որ ավելի ենք ուժեղացնելու պայքարը քաղբան տարկյալների համար։ Բոլոր այն կառույցները, որոնք մտահոգ են Հայաստանում ժողովրդավարության այլանդակ վիճակով, բոլոր այն միջազգային կառույցները, որոնք ունեն բանաձևեր, հայտարարություններ, որոշումներ Հայաստանի քաղբան տարկյալների հետ կապված, մենք փորձելու ենք նրանց ներգրավել նաև այս փուլին։ Դատախազության շենքի մոտից մեկնարկած այսօրվա երթից հետո քաղաքական բանտարկյալների և հալածյալների պաշտպանության կոմիտեի համակարգող Վարդան Հարությունյանը փոխանցեց ընդդիմության ներկայացուցիչներին բանտերից ազատ արձակելու վերաբերյալ նամակներ Հայաստանում Եվրախորհրդի և ԵԱՀԿ գրասենյակներին։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Բեռնար Ֆասյան, Ռոբերտ Բրատկեն, Իգոր Պոպովը և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպերշիկը այսօր հանդիպեցին նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Աստանայում կայանալիք ԵԱՀԿ անդամ պետությունների ղեկավարների գագաթնաժողովին ընդառաջ զրուցակիցները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործընթացի ներկա փուլին վերաբերող հարցեր։ Հիսուն միջազգային և տեղական կազմակերպություններ պատրաստել են նամակ ընդդեմ Կոմիտասի անվան այգում Պանթեոնի հարևանությամբ կառուցվող դելֆինարիումի։ Նամակը հանձնվելու է Հանրապետության նախագահին, վարչապետին, բնապահպանության նախարարին և քաղաքապետին։ Փաստաթղթում կոչ է արվում անմիջապես դադարեցնել դելֆինարիումի շինարարությունը։ Նամակը լրագրողներին ներկայացրեց Էկոդար հասարակական կազմակերպության ղեկավար Հրայր Սավզյանը։ Հայաստանի բարձրությունը կտրուկ տարբերվում է Ուկրաինայի բարձրությունից։ Այս կլիմայական և աշխարհական գործոնները կարող են շատ վտանգավոր լինել դելֆինների և այլ ծովային կաթնասունների համար։ Աննար է դելֆինի գոյատևման համար անհրաժեշտ բոլոր պայմանները ստեղծել անազատության մեջ ընդհանրապես Երևանում մասնավորապես։ Կոմիտասի այգու դեպքում 4 դելֆին 5 մետր խորությամբ և 18 մետր շարավով փոքր ավազանը կիսելու են 1 ծովառյուծի և 2 փոքի հետ։ Սա անընդունելի է, քանի որ անկասկած խիստ անբարենպաստ ազդեցություն կունենա կենդանիների հոգեկան և ֆիզիկական առողջության վրա։ Այսօրվա ասուլիսին ներկա բնապահպաններ նահազանգ են հնչեցնում, որ իրենց բնական շրջակա միջավայրից փակ միջավայր տեղափոխվելով դելֆիններին վտանգ է սպառնում։ Անազատության մեջ դելֆինները հաճախ տարապում են խոցերից և ագրեսիվ վերաբերմունք դրսևորում իրենց ցեղակիցների և մարդկանց հանդեպ։
Բնապահպանների անհանգստացնում է ոչ միայն ծովային կենդանիների ներկրումը, այլև հետևյալը. Անհանգստացնում է նաև այն փաստը, որ դելֆինային շինարարությունը սկսվեց առանց շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և հասարակական լսումներ։ Սա ուղղակիորեն հակասում է Օհուսի կոնվենցիային, քանի որ կառույցի առ օգտագործվելու է մաքուր խմբի ջուր։ Ակցիայի կազմակերպիչների գնահատմամբ Հայաստանում դելֆինարիումի կառուցումը բացասաբար կընդունվի միջազգային հանրության կողմից։ Նամակի հեղինակները հույս հայտնեցին, որ Հայաստանի կառավարությունը կկարողանա անմիջապես դադարեցնել Երևանում դելֆինարիայի կառուցման ծրագրերը։ Մենք պատրաստ ենք դրյակ պահել ամբողջ աշխարհի մեջ միլիոնավոր անդամներին, որոնք դեմ են դելֆինարիումների կառուցմանը, եթե դուք թույլ տաք շարունակել դելֆինարիումի շինարարությունը։ Սակայն հուսով ենք, որ դրա փոխարեն կարողանանք հայտնել մեր անդամներին, որ Հայաստանի կառավարությունը պատասխանատու և կարեկից որոշում կայացրեց դելֆինարիումի կառուցման գործընթացը դադարեցնելու։ Ինչ վերաբերում է այն փաստարկին, որ դելֆինարիումը նաև ծառայելու է որպես դելֆինաթերապիայի կենտրոն, ապա Armenian Environmental Network-ի գործադիր տնօրեն Սերդա Էոսբալյանի խոսքով, դելֆինաթերապիայի միջոցով բուժումը բացարձակ ճանաչված չէ։ Այս տարի Հայաստան համահայկական հիմնադրամի գումարների հավաքագրման գործում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի մասնակցությունն անհամեմատ ակտիվ է։ Այս մասին հայտնեց Լեռնային Ղարաբաղի տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման վարչության պետ Սերգեյ Նասիբյանը։ Սերգեյ Նասիբյանի խոսքերով այս տարի ակտիվ էին նաև Ղարաբաղցի գործարարներն ու խոշոր ընկերությունները, որոնց նվիրաբերած գումարները նույնպես բարձր են։